Սիրելի իմ ժողովուրդ, մրսում է ձեր ձեռքերը, ոտքերը և անընդհատ, կարելի է ասել, չի տաքանում ամբողջ մարմինը, ապա այդ դեպքում անպայման պետք է օգտագործեք կոճապղպեղով թեյ։ Պատրաստում եք կոճապղպեղի թեյը, կարող եք նույնիսկ ամեն օր կամ 15 օր օգտագործեք, 3-4 օր ընդմիջում տաք։ Պատրաստում եք ձեր սովորական թեյը, անպայման մի քանի կտոր քերած կոճապղպեղ թարմ վիճակում, բայց, ասեմ, դա նշանակում է, որ ձեր արյան շրջանառությունը լավ չի կատարում, որ ձեր մոտ ինչ-որ օրգան համակարգի ֆունկցիան այն չէ, պետք է անպայման պարզել ինչն է, որովհետև եթե մրսում եք անընդհատ, դա նշանակում է կամ վիտամինի, կամ միկրոէլեմենտի, կամ ներվերի խնդիր է, կամ օրգանի ոչ ճիշտ աշխատանք, անպայման պետք է դիմել բժշկի, պետք է կատարել դուպլեքս հետազոտություն։ 5000 դրամ մուծելով արդեն նա տեսնում է ձեր անոթների վիճակը ինչպես է և գրում բուժում։ Եթե ձեզ հետաքրքրեց, ապա անպայման զանգահարեք 010 500 560։